Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Չենք վերջացրել։ Չենք վերջացրել։ Էն հասկացանք, որ տեղավորվել։ Պատասխանեցին՝ համբերեք, սպասեք, մենք զբաղվում ենք, ամեն ինչ անում ենք, որ բան լինի, ասում հստակ, մեզի հստակ պատասխան տվեք, որտեվ իրոքից անել իրավիճակ, ասեց, ասի հստակ օր, ամիս, ժամ, ասեց հստակ չեմ ասում, բայց դե 2 ամիս սպասեք։ Պարոն Խաչատրյանի հետ։ Լեանով էլ։ Այդ չի, կառավար, այդ Լեան, դու էլի բարձր ասա։ Բա, ով էր։ Ասաց գույքի վարչության պետն է։ Հանդիպեցի։ Դե ինքը ասում է՝ պիտի սպասեք, մենք բազմաթիվ գրավոր հարց ու պատասխանի մեջ ենք, իրանք մեզ տենց են, վայ մերսի, իրանք մեզ տենց են պատասխանում, որ պիտի համբերենք։ Մենք էլ, ես ասեցի, չենք համբերում, մենք հիմա գնում ենք կառավարություն, մենք նորից մեր ձայնը բարձրացնում ենք այնտեղ։ Համբերեք, տեսնենք կառավարությունը մեզ ինչա պատասխանելու, հա, իրանք դիմել են, ունեն այդ դիմումները, եւ հիմա բանը, ասում է, մոտակա, նու հստակ ժամկետ չի, բայց երևի թե առաջիկա 2 ամսվա ընթացքում մեզ պատասխան կտան, որ հարցը լուծեն, չէ, ոչ թե նոր են որոշում, այլ դիմումները ցույց տվեցին։ Այո, ցույց տվեցին, բայց դա ոչ մի բան է մեր համար, մեր համար հիմքը կարևորը նա է, որ երբ որ իրանք որոշումը գա այն դեպքում, երբ որ ասեն, տեսեք, ժողովուրդ, ձեր տարհանման գործընթացը սկսվում է։ Այ դա է։ Հիմքը դա է, մեր բոլորի հիմքը միայն հիմա դա է, որ տարհանման որոշումը ձեռքները լինի, որ ասեն ֆինանսավորել են, վերաբնակեցման աշխատանքները սկսել են։ Հիմա մենք բոլորս ժողովուրդ գնում ենք կառավարություն։ Գնացին։ Թող կառավարությունը, տեսնենք կառավարությունը մեզ ինչա պատասխանել։ Մենք գնում գալիս, գնում գալիս, ամեն անգամ չի կարելի։ Չէ, չի կարելի եւ վերջ։ Մարդու տնից կոյուղա ջուրը լցվել է տունը, տնտան պատերից դուրս է գալիս։ Թող իրանք միջոցներ ձեռնարկեն։ Մարդն ասում է, եթե ես այդ քանդեմ, կարա շենքը նստի։ Այո։ Մեզ ասում են, չէ, ասում է, ձեր գործն, ձեր իրավունքն է։ Մինչ լսեք չենք գնա, բայց չէ, մենք չենք լսում ոչ մեկին, ունենք սեփական կարծիք։ Եվ ուղղ է։ Ինչի որ համեստություն անենք, չգնանք կառավարություն, ավելի լավ չեն ընդառաջի, քան մենք Չէ, չէ, չեն ընդառաջում։ Փաստացի չեն ընդառաջում։ Ասել են 2 ամիս հետո կպատասխանեք, չէ՞։ Հա, գնանք 2 ամիս տենանք, ով ա մեռնում, ով ա սաղ մնում։ Դե 2 ամիսը մեծ ժամանակ չի, ժողովուրդ։ Դե շատ, շատ մեծ ժամանակ է մենք Ես ձեզ առաջարկում եմ։ Լավ։ Մենք չգիտենք, վաղը կապրենք, թե չենք։ Մի րոպե, մի րոպե։ Մենք ենք ընդ ներս եղել, մեզ չի գոհացրել, մենք եկել ենք կառավարություն։ Ոչ մի 2 ամիս վարձը դրեցին գտնենք, կառավարություն։ Գնացին կառավարություն։ Պատասխանեք, որ 2 ամսից կլուծենք։ Այդ մարդը քիչ էր ուզում մեզ պատասխանել, ասե գրավոր։ 2 ամիս էլ նորից նույնն է, այ։